Բարի գալուստ ավետարանի ճշմարտություն հաղորդում Էնդրու Բոմքի հետ։ Այս ծառայության նպատակն է սովորեցնել Աստծո անվերապահ սիրո եւ շնորհքի մասին։ Նոր ուխտում մենք ունենք համարձակություն մտնելու սրբության սրբոց նոր եւ կենթանի ճանապարհով։ Երկար ժամանակ էր ես փնտրում էի Աստծուն, որտեղ ես Տեր, բայց երբ լսեցի Էնդրյուի ուղերձը հասկացա, որ Աստված այստեղ է, մեզ հետ։ Իսկ այժմ լսենք Էնդրյուին։ Բարի գալուստ ավետարանի ճշմարտություն հաղորդման ուրբաթ օրվա թողարկում։ Այսօր ավարտվում է շնորհքի եւ հավատքի մասին ուսուցման երկրորդ շաբաթը։ Ես խոսում եի այն մասին, թե որն է Աստծո մասը եւ որն է մեր համապատասխան արձագանքը։ Եվ ես ասում եմ ձեզ, որ այս ուսմունքը վերափոխել է իմ կյանքը։ Ես աղոթում եմ, որ այն լինի օրհնություն նաև ձեզ համար։ Այս թեմայի վերաբերյալ դեռ շատ բան ունեմ ասելու, սակայն այսօր ես պատրաստվում եմ ամփոփել որոշ բաներ, որոնք ասել եմ այս երկու շաբաթվա ընթացքում ու ցույց տալ դրանց ուղղակի կիրառությունը վերստին ծնունդի մեջ։ Գիտեք, Սուրբ Գիրքը Կողոսացիների 2-րդ գլխի 6-րդ խոսքում ասում է. «Ուրեմն ինչպես Քրիստոս Հիսուս Տերն ընդունեցիք, նրանում գնացեք»։ Դա նշանակում է, որ ինչպես ընդունեցիք փրկությունը, այնպես էլ շարունակեք քայլել փրկության մեջ։ Եվ ես կարծում եմ, որ վերստին ծնունդի փորձառությունը, երբ մարդն առաջին անգամ գալիս է Տիրոջ մոտ եւ ընդունում փրկություն, ավելի պարզ է ներկայացվել, քան քրիստոնեական կյանքի մյուս բաները։ Օրինակ, երբ մարդիկ գալիս են Տիրոջ մոտ ու վերստին ծնունդ ստանում, նրանք երգում են այս երգը. «Ես չունեմ ոչ մի արդարացում, բայց քո արյունը օ Տեր թափվեց ինձ համար»։ Եվ ամբողջ շեշտը դնում են Հիսուսի եւ այն բանի վրա, ինչ նա արեց մեզ համար։ Ու եթե տվյալ մարդն ապրել է մեղավոր կյանքով ու ասում է, որ ինքն արժանի չէ դրան, սովորական քրիստոնյան նրան պատասխանում է. «Բայց դուք չեք ստանում այն, ինչին արժանի եք։ Այդ ամենը Աստված արել է ձեզ համար շնորհքով, եւ դուք ընդամենը պետք է հավատքով ընդունեք դա»։ Ես կարծում եմ, որ քրիստոնյաների մեծ մասը համաձայն է իմ ասածների հետ։ Բայց երբ հարցը վերաբերում է օրվա կտրվածքով Աստծուց որևէ բան ստանալուն, նրանք ետ են քաշվում, կարծելով, թե պետք է ինչ-որ բան անեն, որպեսզի արժանի լինեն եւ վաստակեն իրենց անհրաժեշտ բաները։ Այլ կերպ ասած, նրանք հավատում են, որ Աստված արձագանքելու է իրենց բարությանը, փոխանակ իրենք արձագանքեն Աստծո բարությանը։ Օրինակ, ես լսել եմ շատ մարդկանց, ովքեր ասում են. «Ես հավատում եմ, որ Աստված բժշկում է։ Ես գիտեմ, որ դա Աստծո կամքն է, բայց ինչպես է, որ Աստված ինձ չի բժշկել»։ Հետո նշում են. «Ես ծոմ եմ պահել, աղոթում եմ, ուսումնասիրում եմ խոսքը, վճարում եմ իմ տասանորդները, հաճախում եմ եկեղեցի սուրբ կյանքով եմ ապրում, անում եմ այն, ինչ գիտեմ, որ պետք է անեմ, բայց ինչպես է, որ Աստված դեռ չի բժշկել ինձ»։ Դա ասելով նրանք ամբողջովին խախտում եւ հակառակ են գործում այն բանին, ինչ նրանք արեցին առաջին անգամ իրենց մեղքերի թողության համար։ Ոչ ոք չի գալիս Տիրոջ մոտ փրկության ու ասում. «Հիմա ես սուրբ եմ, ես լավ կյանքով եմ ապրում, ես լավ անձնավորություն եմ ու Աստված ինձ փրկություն է պարտք»։ Եթե դուք այդպիսի մոտեցում եք ունեցել, ուրեմն դուք վերստին չեք ծնվել։ Դուք պետք է ընդունեք, որ դա հիմնված չէ ձեր բարության կամ լավը լինելու վրա, դա ձրի պարգև է։ Նվեր։ Հռոմեացիների 6-րդ գլխի 23-րդ խոսքն ասում է. «Մեղքի վարձքը մահն է, բայց Աստծո շնորհքը հավիտենական կյանք»։ Դուք չեք կարող աշխատել նվերի համար, դուք նվեր չեք ստանում փոխանակման կամ վճարման դիմաց։ Դա նվեր չէ։ Եթե դուք ստիպված եք ինչ-որ բան անել այն ձեռք բերելու համար, ու շատ մարդիկ հասկանում են սա, երբ խոսքը վերաբերում է առաջին անգամ մեղքերի թողությանը։ Բայց հետո, երբ բանը հասնում է բժշկությանը, մենք ասում ենք. «Ես այս բանն եմ արել, ինչու Աստված չի բժշկել ինձ»։ Երբ բանը հասնում է բարգավաճմանը, ասում ենք. «Ես վճարել եմ իմ տասանորդները, ես զոհաբերություններ եմ արել, Աստված պետք է անի այս բանը, ինչու նա բարգավաճում չի տալիս ինձ»։ Հենց այս արտահայտությունների մեջ պարզ երևում է, թե որն է խնդիրը։ Մեր հավատքն ուղղված չէ այն բանին, ինչ Աստված արել է մեզ համար, փոխարենը մեր հավատքն ուղղված է այն բանին, ինչ մենք ենք արել Աստծո համար։ Ու ակնկալում ենք, որ Աստված կպատասխանի մեզ։ Դա է խնդիրը, այնպես որ կրկին Կողոսացիների 2:6-ն ասում է. «Ուրեմն ինչպես Տերն ընդունեցիք, նրանում գնացեք»։ Եթե դուք Տիրոջն ընդունեցիք շնորհքով եւ ուղղակի հավատալով այն բանին, ինչ նա արդեն արել է ձեզ համար, ուրեմն այդպես էլ պետք է ընդունենք բժշկությունը։ Պետք չէ ինչ-որ բան անել, որպեսզի Աստված բժշկի ձեզ, Աստված արդեն բժշկել է ձեզ։ Դուք նրա խոցերով բժշկվեցիք, 1 Պետրոս 2:24։ Այժմ դուք դրան եք հավատալու, թե այն բանին, ինչ զգում եք ձեր մարմնում։ Դուք հավատալու եք բացասական լուրերին, որոնց համաձայն դուք մահանալու եք կամ ձեր կյանքի մնացած մասն ապրելու եք այլ հիվանդությամբ։
Դուք դրան եք հավատալու, թե նրան ինչ Աստված արդեն արել է։ Գիտեք ինչու դուք այդպես հեշտ ընդունեցիք փրկությունը, որովհետև պետք չէր, որ դուք անմիջապես ինչ-որ բան տեսնեիք։ Հարկ չկար, որ դուք ինչ-որ բան զգայիք։ Այնպես չէր, որ այն պահին, երբ ընդունեցիք Հիսուսին որպես ձեր Տեր, ամեն բան ամբողջովին փոխվեց։ Այո, ներքուստ ինչ-որ բան փոխվեց։ Ներքուստ դուք դարձաք նոր մարդ, եւ որքան ընդունեք դա ու նորոգվեք, այնքան այդ վերափոխումը կտեսնեք ձեր զգացմունքներում ու մարմնում, սակայն եթե նախքան վերստին ծնվելը դուք տղամարդ էիք, ապա տղամարդ էլ մնացիք վերստին ծնվելուց հետո, եթե կին էիք, կին էլ մնացիք, ձեր մարմինը չփոխվեց, ոչ էլ ձեր հիշողություններն են փոխվում։ Երբ դուք վերստին ծնունդ եք ստանում, ավտոմատ կերպով ձեռք չեք բերում իմ հիշողությունները, դուք պահպանում եք ձեր հիշողությունները։ Հասկանում եք, փոփոխությունը ֆիզիկական, հուզական, մտավոր ոլորտում չի լինում։ Այն հոգևոր ոլորտում է լինում։ Դուք պարզապես հավատում եք նրան, ինչ Աստվածաշունչն ասում է, որովհետև եթե բերանովդ Հիսուսին Տեր դավանես եւ սրտումդ հավատաս կփրկվես, թեև ձեր ֆիզիկական մարմինը չփոխվեց, ձեր մազերը չփոխվեցին, ձեր քաշը չփոխվեց, այդ բաներից ոչ մեկը չփոխվեց, միևնույնն է դուք հավատացիք եւ հանգստացաք այն բանի մեջ, ինչ Աստված խոստացել էր։ Հիմա հասկանում եք, եթե մենք կարողանայինք նույն բանն անել բժշկության հարցում, ապա կտեսնեինք բժշկության դրսևորումը։ Բայց խնդիրն այն է, որ մարդիկ գալիս են մարմնից ցավով եւ աղոթում ու խնդրում, որ Աստված բժշկի իրենց փոխանակ պարզապես հանգստանալու եւ վստահելու այն բանին, ինչ Աստված ասել է։ Նրանց վերաբերմունքը պետք է լինի այսպիսին. ես հավատում եմ, որ նրա խոցերով ես բժշկվեցի, ես հավատում եմ, որ երբ աղոթեմ, կստանամ այն։ Ու եթե դու կարողանաք հանգստանալ դրա մեջ, ինչպես որ հանգստացաք այն բանում, որ ձեր մեղքերը ներված են, շատ կարճ ժամանակում կտեսնեք ֆիզիկական դրսևորումը։ Բայց երբ մարդիկ գալիս են մարմնի ցավով ու այդ ցավն անմիջապես չի հեռանում, նրանք մտածում են, որ Աստված ոչինչ չարեց։ Երբ դուք վերստին ծնվեցիք, անմիջապես ֆիզիկական արդյունքներ չտեսաք, սակայն դուք վստահեցիք այդ բանին, դուք հավատացիք, ինչ որ առումով օրհնություն էր, որ ոչ մի ֆիզիկական բնական փոփոխություն տեղի չունեցավ, երբ դուք վերստին ծնվեցիք, որովհետև դա հնարավորություն տվեց, որ ձեր հավատքը հիմնվի այն բանի վրա, ինչ Աստծո խոսքն ասել է։ Բայց հասկանում եք, երբ հարցը վերաբերում է բժշկությանը, բարգավաճմանը, մեկ այլ բանի, մենք անմիջապես բացում ենք մեր աչքերը ու եթե միանգամից փոփոխություն չենք տեսնում, ապա սկսում ենք կասկածել, թե արդյոք Աստված որևէ բան արել է։ Բայց ես ցանկանում եմ ասել, որ Աստված արդեն արել է, ու երբ խոսքը վերաբերում է վերստին ծնունդի փորձառությանը, ես կարծում եմ, որ մարդկանց մեծ մասը հասկացել է սա։ Թույլ տվեք դա ներկայացնել այսպես. երբ մարդիկ գալիս են Տիրոջ մոտ, մենք հաճախ նրանց ասում ենք. պարզապես խնդրեք Տիրոջը ներել ձեր մեղքերը։ Աղոթեք ու խնդրեք, որ Տերը ների ձեր մեղքերը։ Գիտեք, տեխնիկապես դա ճիշտ չէ։ Դա ենթադրում է, որ Աստված դեռ բան չի արել։ Եթե խնդրեք, միգուցե նա ների կամ չների ձեզ։ Հասկանում եք, իրականում մարդիկ այդպես չեն վերստին ծնվում։ Ճիշտ եղանակն այն է, երբ մարդկանց ասում ենք, որ Աստված արդեն ներել է նրանց մեղքերը։ Հիսուսն արդեն մահացել է նրանց համար, իսկ ինչ է սա ենթադրում, սա հեռացնում է փրկության վերաբերյալ հսկայական քանակի կասկածներն ու հարցերը։ Ինչպես կարող եք կասկածել, թե Աստված կների ձեր մեղքերը, եթե նա արդեն մահացել է ձեր մեղքերի համար ու ներել դրանք։ Հասկանում եք, իմ կարծիքով նրանց, ովքեր իսկապես վերստին ծնվում են, փրկությունը պետք է ներկայացվի այնպես, որ Հիսուսն արդեն եկել ու հայտնել է իր սերը դեպի մեզ։ Օրինակ Հռոմեացիների 5-րդ գլխի 8-րդ խոսքն ասում է. Բայց Աստված հայտնեց իր սերը դեպի մեզ, որ երբ որ մենք դեռ մեղավոր էինք, Քրիստոսը մեզ համար մեռավ։ Այնպես որ դուք ներկայացնում եք, որ Հիսուսն արդեն արել է դա։ Հարցն այն չէ, թե արդյոք նա կների ձեզ, արդյոք նա կմահանա ձեզ համար, նա արդեն արել է դա։ Եթե նա արդեն արել է դա, ապա ինչպես կարող եք կասկածել, թե արդյոք նա կանի դա։ Այնպես որ այդ հարցն արդեն լուծված է, Աստված արդեն ապահովել է դա։ Այժմ հերթը ձերն է։ Արդյոք դուք կհավատաք նրան, ինչ Հիսուսն արդեն արել է։ Մենք հավատքով ենք մտնում շնորհքի մեջ։ Հռոմեացիների 5:2։ Այսպես եք դուք մասնակից լինում այն բաներին, ինչ Աստված արդեն ապահովել է շնորհքով։ Դուք պարզապես հանգստանում եք դրա մեջ, դուք հավատում եք դրան։ Հասկանում եք, այդպես է ներկայացվում փրկությունը։ Բայց երբ հարցը վերաբերում է քրիստոնեական կյանքի մյուս բաներին, մարդիկ ետ են քաշվում ու մտածում. «Ո Աստված, ես գիտեմ, որ դու կարող ես այս հրաշքն անել, բայց չես արել։ Շարժվիր, խնդրում եմ»։ Ու մենք սկսում ենք Աստծուն աղերսել, որ նա շարժվի ու ինչ-որ բան անի, եւ այդ է պատճառը, որ բժշկությունը, բարգավաճումը, ազատագրումը, ուրախությունը, խաղաղությունը այնքան հեշտությամբ տեղի չեն ունենում, որքան վերստին ծնունդի փորձառությունը։
Եթե ճիշտ ենք հասկանում փրկությունը, ապա պետք է իմանանք, որ երբ գալիս ենք Տիրոջ մոտ փրկություն ստանալու, այդ պահին չէ, որ նա փրկում է մեզ։ Նա արդեն փրկել է մեզ։ Նա արդեն ապահովել է դա։ Հիսուսը մահացավ 2000 տարի առաջ նախքան իմ եւ ձեր ծնվելը։ Նախքան ես եւ դուք երբևէ մեղք կգործեինք, Աստված արդեն ներել էր մեր մեղքերը։ Ես գիտեմ, որ կան մարդիկ, ովքեր պայքարում են այս բաների հետ։ Թույլ տվեք ձեզ համար ընթերցել մի քանի գրվածքներ։ Առաջին Հովհաննես 2-րդ գլխից, որտեղ ասվում է. «Իմ որդյակներ, սա գրում եմ ձեզ, որ չմեղանչեք, եւ եթե մեկը մեղանչի, բարեխոս ունենք Հոր մոտ Հիսուս Քրիստոս Արդարին, եւ նա քավություն է»։ Քավություն նշանակում է քավիչ զոհ։ Մեր մեղքերի համար եւ ոչ միայն մերինների, բայց բոլոր աշխարհքինն էլ։ Այժմ ուշադրություն դարձրեք, որ այստեղ չի ասվում, որ Հիսուսը կարող է քավություն, քավիչ զոհ լինել մեր համար։ Ասվում է, որ նա քավություն է։ Նա արդեն կատարված է։ Հիսուսը մահացավ միայն մեկ անգամ։ Նա նորից չի մահանում։ Երբ մարդ գալիս է Աստծո մոտ փրկություն ստանալու, հարկ չկա, որ ասի. «Օ, Տեր, կարող ես ներել իմ մեղքերը, կդնես իմ մեղքերը Հիսուսի վրա եւ կվճարի Հիսուսը իմ մեղքերի համար»։ Հիսուսը վճարել է ձեր մեղքերի համար նախքան ձեր ծնվելը, նախքան դուք որևէ մեղք կգործեիք։ Նա արդեն քավել է ձեր մեղքերի համար եւ գրված է. Նա քավություն է մեր մեղքերի համար եւ ոչ միայն մերինների, բայց բոլոր աշխարհքին էլ։ Այնպես որ Տերը միայն չներեց այն մարդկանց, ովքեր մի օր ընդունելու էին նրան ու վերստին ծնվելու էին։ Նա վճարեց ամբողջ մարդկային ցեղի մեղքերի համար։ Նա քավություն է ամբողջ աշխարհի մեղքերի համար։ Սա արմատական պնդում է։ Միայն թե ճիշտ հասկանանք, թե իրականում ինչ է տեղի ունեցել։ Աստված շնորհքով Հիսուսին ուղարկեց այս աշխարհ այն մարդկանց համար, ովքեր չէին սիրում նրան։ Հռոմեացիների 5:8 Աստված հայտնեց իր սերը դեպի մեզ, որ երբ որ մենք դեռ մեղավոր էինք, Քրիստոսը մեզ համար մեռավ։ Նա միայն չմահացավ այն մարդկանց համար, ովքեր արդեն լավն էին ու մի փոքր օգնության կարիք ունեին։ Նա մահացավ ամբարիշտների համար, Հռոմեացիների 4-րդ գլուխ։ Հիսուսը եկավ եւ իր վրա վերցրեց մեր մեղքերը ոչ միայն հավատացյալների, ովքեր մի օր ընդունելու էին նրան, այլև ամբողջ մարդկային ցեղի մեղքերը ու նա վճարեց մեր մեղքերի համար։ Այսպիսով տեխնիկական առումով մեղքերի համար վճարվել է։ Մեղքը խնդիր չէ Աստծո եւ մարդու միջև։ Հիսուսը եկավ, որպեսզի մարդկանց մեղքերը նրանց չվերագրվի։ Երկրորդ Կորինթացիների 5-րդ գլխի 19-րդ խոսքում գրված է, որ նա հաշտեցրեց մեզ Աստծո հետ, մեր հանցանքները մեզ չհամարելով։ Այնպես որ մեղքը խնդիր չէ։ Ուստի դա հարց չէ, մարդիկ ասում են եկեք եւ խոստովանեք ձեր մեղքերը։ Գիտեք, որ Սուրբ գրքում չկա մի տեղ, որտեղ գրված լինի, որ մարդիկ պետք է գան եւ խոստովանեն իրենց մեղքերը, որպեսզի վերստին ծնվեն։ Առաջին Հովհաննես 1 գլխի 9-րդ խոսքն ասում է. «Ապա թե մեր մեղքերը խոստովանենք, նա հավատարիմ է եւ արդար, որ մեր մեղքերը թողի մեզ եւ սրբի մեզ ամեն անիրավությունից»։ Բայց եթե սա նայենք համատեքստում, ապա այն գրված չէ անհավատների համար։ Սա գրված է քրիստոնյաների համար։ Դա կարող եք տեսնել ընդամենը 2 խոսք հետո. «Իմ որդյակներ, սա գրում եմ ձեզ, որ չմեղանչեք, եւ եթե մեկը մեղանչի», այսպիսով հեղինակը գրում է քրիստոնյաներին ասելով, որ խոստովանեն իրենց մեղքերը։ Դուք չեք խոստովանում ձեր մեղքերը փրկվելու նպատակով։ Հարկ չկա, որ յուրաքանչյուր մեղք բերեք արյան տակ, որպեսզի ներվեք, որովհետև դա պատասխանատվություն է դնում ձեզ վրա խոստովանելու յուրաքանչյուր մեղք։ Դուք կարող եք ազնվորեն ակնկալել, որ հիշելու եք յուրաքանչյուր մեղք, որ երբևէ գործել եք։ Գիտեք, մեր մեղքերից շատերը պարզապես ետ են պահում մեզ այն չափանիշից, որին մենք պետք է հասնենք։ Դրանք ուղղակի հանցանքներ կամ ապստամբություն չեն Աստծո դեմ, բայց խոսքն ասում է, ով որ բարին գիտենա եւ չանի, նրա համար մեղք է։ Այնպես որ մեղքը միայն այն չէ, երբ դուք ուղղակիորեն խախտում եք Աստծո հրամանը։ Մեղքն այն է, երբ դուք պետք է ինչ-որ բան անեք, օրինակ սիրեք ձեր ամուսնուն կամ կնոջը, սիրեք այլ մարդկանց, ուսումնասիրեք խոսքը, բարի լինեք եւ այլն, երբ պետք է բարին անեք, բայց չեք անում։ Մեղքը միայն այն չէ, երբ դուք վատ բան եք անում եւ ուղղակիորեն հանցանք կատարում։ Մեղք է, երբ բարի չեք լինում, մինչդեռ պետք է լինեիք։ Այժմ, եթե օգտագործենք մեղքի աստվածաշնչյան սահմանումը, ապա ակնհայտ է, որ բոլորս այնքան շատ մեղք ենք գործել, որ անհնար է խոստովանել մեր բոլոր մեղքերը վերստին ծնվելու համար։ Ոչ, ճշմարտությունն այն է, որ անկախ նրանից դուք խոստովանել եք ձեր մեղքերը, թե ոչ, Հիսուսը եկավ եւ իր վրա վերցրեց ձեր մեղքերը ու ոչ միայն ձեր, այլև բոլոր աշխարհքինն էլ։
Նա մահացավ վճարելով մեղքերի համար։ Հարկ չկա, որ դուք խոստովանեք ձեր մեղքերը։ Գործք առաքելոց 16-րդ գլխում նկարագրված է այն մասին, որ Պողոսին եւ Շիղային բռնեցին ու բանտարկեցին Փիլիպպեի բանտում։ Երբ կեսգիշերին նրանք սկսեցին երգել ու երկրպագել Աստծուն, Աստված երկրաշարժ արեց ու ազատեց նրանց եւ բոլոր բանտարկյալներին։ Սակայն Աստծո ներկայությունն այնքան զորավոր էր այդ վայրում, որ բանտարկյալներից ոչ ոք չհեռացավ։ Իսկ բանտապետը պատրաստվում էր ինքն իրեն սպանել, որովհետև եթե նրա բանտարկյալները փախչեին, ապա իրեն կսպանեին նրանց բաց թողնելու համար։ Ուստի փոխանակ կրելու այն չարչարանքը, որին նա կենթարկվեր հռովմեացիների կողմից, նա պատրաստ էր սպանել ինքն իրեն։ Բայց Պողոսը իմանալով նրա մտքինը ձայն տվեց եւ ասաց. «Անձիր չար բան չանես, որովհետեւ ամենքս այստեղ ենք»։ Դրանից հետո բանտապետը գնաց եւ ճրագ բերեց ու տեսնելով, որ բոլորն այնտեղ են, նրանց դուրս հանեց եւ ասաց. «Տերեր, ես ինչ պետք է անեմ, որ փրկվեմ»։ Գործք առաքելոց 16-րդ գլուխ 30-րդ խոսք։ Իսկ Պողոսը նրան ասաց, որ խոստովանեն իրենց բոլոր մեղքերը եւ խնդրեն Աստծուն ներել իրենց։ Ոչ, նա այդպիսի բան չասաց։ Նա ասաց. «Հավատա Տեր Հիսուս Քրիստոսին եւ կփրկվես դու եւ քո տունը»։ Նա չնշեց, որ բանտապետը պետք է խոստովանի իր մեղքերը եւ խնդրի Աստծուն ներել իրեն։ Հասկանում եք, եթե այդպես լիներ, ուրեմն ամեն բան կախված է նրանից, թե Աստված կարձագանքի ձեզ, թե ոչ։ Եթե դուք խոստովանեք ձեր մեղքերը ու խնդրեք Աստծուն ներել ձեզ, միգուցե Աստված պատասխանի ձեզ։ Ոչ, ճշմարտությունն այն է, որ Աստված արդեն շնորհքով ապահովել է փրկություն յուրաքանչյուր մարդու համար։ Անցյալ շաբաթ ես օգտագործեցի Տիտոսի 2-րդ գլխի 11-րդ խոսքը, որն ասում է. «Աստծո շնորհքը երևաց, որ փրկարար է ամեն մարդկանց համար»։ Աստված շնորհքով լուծել է ամբողջ մարդկային ցեղի մեղքերի հարցը։ Մեղքերի համար վճարվել է։ Քավություն է արվել յուրաքանչյուր մարդու մեղքի համար, ով երբևէ ապրել կամ ապրելու է այս մոլորակի վրա։ Հիսուսն արդեն վճարել է նրանց մեղքերի համար։ Բայց միթե դա նշանակում է, որ նրանք արդեն փրկվել են։ Ոչ, որովհետև դուք փրկված եք շնորհքով, հավատքի միջոցով։ Եփեսացիների 2-րդ գլուխ 8-րդ խոսք։ Հռոմեացիների 5-րդ գլխի 2-րդ խոսքում գրված է հավատքով այս շնորհքի մեջ մտնելն է։ Աստված շնորհքով փրկություն է ապահովել մոլորակի յուրաքանչյուր մարդու համար, բայց դուք պետք է հավատքով ընդունեք այդ շնորհքը։ Ինչպես եք դա անում։ Դուք պետք է հավատաք Տեր Հիսուսին։ Դուք պետք է հավատաք, որ Հիսուսն արդեն վճարել է ձեր մեղքերի համար, որ ամեն բան ապահովված է արդեն։ Կրկին, եթե մենք բառացիորեն ընդունենք այն, ինչ այսօր շատ անգամ կրոնն է անում, այսինքն խնդրենք Տիրոջը ներել մեր մեղքերը, ապա դա ենթադրում է, որ աշխատանքն ավարտված չէ։ Այն դեռ չի կատարվել, ուստի դուք պետք է խնդրեք Աստծուն, որ նա ների ձեզ։ Դա ճիշտ չէ։ Դուք իսկապես պետք է հասկանաք, որ նա արդեն արել է դա եւ փոխանակ Աստծուն խնդրելու, որ նա անի դա, դուք պետք է ասեք. «Հայր, ես հավատում եմ, որ Հիսուսն արդեն արել է դա եւ ես ընդունում եմ այն»։ Ահա թե ինչու մարդկանց համար ավելի հեշտ է փրկվել, քան բժշկվել, ազատագրվել, բարգավաճել եւ ստանալ մնացած բաները, որոնց կարիքն ունեն իրենց քրիստոնեական կյանքի ընթացքում։ Որովհետև մենք գալիս ենք Տիրոջ մոտ հավատալով այն բանին, ինչ արդեն արվել է։ Շնորհքը կատարված փաստ է։ Մենք չենք խնդրում նրան փրկել մեզ, մենք չենք խնդրում նրան ներել մեզ։ Մենք հավատում ենք, որ դա արդեն արվել է ու մենք պարզապես մեկնում ենք մեր ձեռքը եւ վերցնում այն։ Այդ է պատճառը, որ ձեզանից շատերն իսկապես վերստին ծնվել են եւ իրական փոփոխություն է կատարվել ձեր սրտում, սակայն դուք պայքարում եք բժշկություն, ուրախություն, բարգավաճում, առաջնորդություն, իմաստություն եւ այլ բաներ ստանալու համար։ Դուք փրկություն ստացաք շնորհքով, հավատքի միջոցով։ Բայց հիմա փորձում եք ստանալ Աստծուց ուղղություն, բժշկություն, բարգավաճում, հենվելով այն բանի վրա, ինչ դուք արել եք ու հավատալով, որ Աստված կարձագանքի ձեզ։ Դուք Քրիստոսի կատարածը չեք դիտում որպես ավարտված գործ։ Դուք այն չեք տեսնում որպես մի բան, որն Աստված արդեն իրականացրել է։ Եթե դուք կարողանայիք հասկանալ, թե ինչ եմ ես ասում, ապա կհասկանայիք այն խոսքը, որով սկսեցինք այսօրվա հաղորդումը Կողոսացիների 2:6, ուրեմն ինչպես Քրիստոս Հիսուս Տերն ընդունեցիք, նրանում գնացեք։ Ինչպես դուք ընդունեցիք փրկություն, վաստակեցիք այն։ Միթե եկաք Աստծուն ու ասացիք. Աստված, ես այս բանն եմ արել, դու էլ պետք է փրկես ինձ։ Թույլ տվեք հարցնել ձեզ. նախքան փրկվելը ձեզանից քանիսն էին սուրբ։ Ոմանք ապրում էին շնության մեջ, ոմանք թմրանյութեր էին օգտագործում, մյուսները հարբեցողությամբ էին զբաղվում, հայոյում, շնանում, ամեն տեսակի բաներով զբաղվում, ամեն բան սխալ էիք անում։
Դուք ոչ մի լավ բան չունեիք ցույց տալու, սակայն հանդիմանվեցիք, Սուրբ Հոգին խոսեց ձեզ հետ եւ հենց ձեր մեղքի մեջ եկաք ու փրկվեցիք, որովհետեւ դուք 100% հավատացիք նրան, ինչ Հիսուսն արել էր ձեզ համար։ Այլ ոչ թե այն բանին, ինչ դուք էիք անում նրա համար։ Դուք չունեիք որևէ լավ բան, որևէ արժանիք, որը կարող էիք մատնացույց անել։ Դուք եկաք եւ հավատացիք այն բանին, ինչ Հիսուսն արել էր ձեզ համար։ Եթե դուք պահպանեք այդ նույն վերաբերմունքը եւ հավատաք նրան, ինչ Հիսուսն արդեն արել է ձեզ բժշկելու համար, հավատաք, որ նրա խոցերով բժշկվեցիք, այլ ոչ թե բժշկվում եք ձեր բարության եւ սրբության շնորհիվ, եթե ցուցադրեք նույն հավատքն առ այն, ինչ Աստված արդեն արել է, ապա կստանաք նույն արդյունքները, ինչ ստացաք այն ժամանակ, երբ վերստին ծնվեցիք։ Շատ մարդիկ սկսում են շնորհքով, հավատքի միջոցով, բայց հետո ասում են. հիմա ես պետք է սուրբ ապրեմ, պետք է սովորեմ խոսքը, պետք է աղոթեմ, մինչև օրական 1 ժամ չաղոթեմ, մինչև այս բանը չանեմ, մինչև չդադարեմ հայհոյել, փնփնթալ կամ ուրիշների խելքին ընկնել, կամ չհրաժարվեմ այսինչ բանից, Աստված չի շարժվի իմ կյանքում։ Այսպիսով ինչ եք դուք անում։ Դուք դադարում եք հավատալ Աստծո շնորհքին։ Այժմ դուք հավատում եք ձեր գործերին։ Միջին հաշվով քրիստոնյայի փոխհարաբերությունն Աստծո հետ հիմնված է գործերի, այլ ոչ թե շնորհքի եւ Աստծո շնորհքին հավատալու վրա։ Այս է պատճառը, որ շատ ավելի հեշտ է փրկվել, քան բժշկվել։ Եթե կանգ առնեք ու մտածեք այդ մասին, ապա պետք է ճիշտ հակառակը լիներ։ Եթե դուք կարողացաք գալ Տիրոջ մոտ եւ ստանալ ամենամեծ հրաշքը, որն է փրկությունը, մեղքերի թողությունը, եթե դուք կարողացաք ստանալ այն, երբ ապրում էիք մեղքի մեջ, երբ ոչ ծոմ էիք պահում, ոչ աղոթում, ոչ տասանորդ տալիս, ոչ եկեղեցի հաճախում, եթե ձեր օգտին ոչ մի լավ բան չկար, սակայն դուք հավատացիք Աստծուն եւ ստացաք ամենամեծ հրաշքը, եթե դուք եկաք եւ ձեր ամբողջ հավատքն ուղեցիք նրա բարության վրա, եթե կարողացաք ստանալ փրկություն, երբ ոչ մի բարի բան ձեզ չէր վերագրվում, ապա շատ ավելի հեշտ պիտի լինի այժմ, քանի որ դուք վերստին ծնված եք։ Չնայած դուք դեռ այն անձնավորությունը չեք, որ պետք է լինեիք, անշուշտ բոլորս էլ թերանում ենք շատ բաներում, սակայն ձեզանից շատերն այսօր միլիոն անգամ ավելի լավն են, քան առաջ էին։ Այսօր դուք չեք անում այն նույն բաները, ինչ առաջ էիք անում, սակայն պայքարում եք բժշկություն, ֆինանսներ կամ իմաստություն եւ Աստծուց ուղղություն ստանալու համար։ Պետք է ճիշտ հակառակը լիներ։ Իրականում այդ մասին գրված է Հռոմեացիների 5-րդ գլխում։ Ես արդեն մեջբերել եմ այս խոսքը, բայց Հռոմեացիների 5-րդ գլխի 8-րդ խոսքում ասվում է. Բայց Աստված հայտնեց իր սերը դեպի մեզ, որ երբ որ մենք դեռ մեղավոր էինք, Քրիստոսը մեզ համար մեռավ։ Նա հայտնեց իր սերը դեպի մեզ, երբ մենք դեռ մեղքի մեջ էինք, նախքան որևէ լավ բան կվերագրվեր մեզ։ Հետո հաջորդ խոսքում ասում է. ապա որքան ավելի հիմա, որ արդարացանք նրա արյունով, կփրկվենք նրանով բարկությունից։ Եթե դուք կարողացաք հավատալ, որ կարող եք վերստին ծնվել նախքան որևէ լավ բան անելը, ապա որքան առավել հիմա, երբ գտնվում եք փրկության այս կողմում, պիտի կարողանաք հավատալ։ Ինձ համար սա շատ պարզ է։ Եթե պարզության տեսակետից նայենք, ապա ասացեք խնդրեմ, ինչպես փրկվեցիք։ Դուք չարժանացաք դրան։ Դուք մատնացույց չարեցիք ու չասացիք, «Օ Աստված, ես իսկապես լավ մարդ եմ, ես ավելի լավն եմ, քան այն մարդը»։ Ոչ, եթե դուք այդպես անեիք, դուք իրականում չէիք փրկվի։ Դուք գալիս եք Տիրոջ մոտ ու ասում, ես ընդունում եմ, որ մեղանչել եմ։ Աստվածաշունչն ասում է, Հիսուսն աշխարհ եկավ մեղավորները փրկելու։ Եթե դուք չեք ընդունում, որ մեղավոր եք, եթե չեք ընդունում ձեր անարժանությունը, եթե չեք խոնարհվում ու ասում Աստված, ես փրկչի կարիք ունեմ, այդ դեպքում չեք կարող իսկապես փրկվել։ Դուք մոտենում եք Աստծուն ոչ թե ապավինելով ձեր որևէ լավ բանին, մտածելով, թե նա պատասխանելու է ձեր բարությանը, այլ ավելի ճիշտ դուք եք արձագանքում Աստծո բարությանը, հավատում այն բանին, ինչ նա արել է։ Այդպես եք դուք փրկվում։ Հուսով ենք ձեզ դուր եկավ ավետարանի ճշմարտություն հաղորդման այս թողարկումը։ Էնդրյուն ցանկանում է հատուկ շնորհակալություն հայտնել Էնդրու Ոմքի ծառայության շնորհքի գործընկերներին։ Ձեր նվիրատվությունները հնարավոր են դարձնում ամբողջ աշխարհով մեկ հեռարձակել Աստծո անվերապահ սիրո եւ շնորհքի ուղերձը։ Ձեր ներդրումների շնորհիվ մենք կարողանում ենք անվճար ծառայության ռեսուրսներ տրամադրել միլիոնավոր կարիքավորների։ Եթե դուք դեռ շնորհքի գործընկեր չեք, ապա խնդրում ենք աղոթել այսօր այդ գործընկերը դառնալու համար։
Ողջույն, ես Էնդրու Ոմկն եմ եւ ցանկանում եմ քաջալերել ձեզ հետևել մեր ավետարանի ճշմարտությունը հեռուստատեսությանը։ Այստեղ դուք կարող եք լսել հանրաճանաչ մարդկանց, ինչպիսիք են Քենեթ Քոփլանդը, Կրեֆլո Դոլարը, Ջեսի Դյուպլենտեսը, Քեյթ Մուրը, եւ սա ապահով վայր է ձեզ համար։ Դուք օրհնված կլինեք, ուստի դիտեք այն հետեւյալ հասցեով gospeltruth.tv շաբաթը 7 օր, օրը 24 ժամ։ Ցանկանում եք ավելի խորը ուսումնասիրել Աստծո խոսքը, սակայն զբաղված գրաֆիկը խլում է ձեզանից այդ հնարավորությունը։ Այժմ ուր էլ գնաք ավետարանի ճշմարտությունը ռադիոհավելվածի միջոցով կարող եք լսել ավետարանի ճշմարտությունը։ Օրը 24 ժամ շաբաթը 7 օր մենք հեռարձակում ենք ավետարանը։ Դուք կարող եք լսել ոչ միայն մեր առանձին հեռուստատեսային հաղորդումները, այլև մեր համաժողովները, եւ դա հրաշալի է։ Անկախ նրանից, թե յուրաքանչյուր օր ինչպես է ձեր ժամանակը բաշխված, դուք կարող եք միանալ օրը 24 ժամ շաբաթը 7 օր ավետարանի ճշմարտությանը ըստ ձեր հայեցողության։ Սա հիանալի եղանակ է մնալու կապի մեջ մի աշխարհում, որը ձեզանից այնքան շատ ժամանակ է պահանջում։ Սեղմեք հավելվածը եւ լսեք ավետարանի ճշմարտությունը ռադիոն։ Մտեք հավելվածների խանութ բաժինը, գրեք ավետարանի ճշմարտությունը ռադիո եւ ներբեռնեք այն ձեր սմարթ հեռախոսների մեջ։ Ցանկանում եմ ձեզ տեղեկացնել մի բանի մասին, որը շատ քիչ մարդիկ են գիտակցում։ Մենք մեծ աշխատանք ենք կատարում աշակերտության ուղղությամբ եւ ունենք մի ծրագիր, որն անվանել ենք Դեմո։ Այն հապավում է եւ նշանակում է աշակերտություն, ավետարանչություն, միսիոներական գործունեություն։ Այս ծրագիրը գործում է ամբողջ աշխարհով մեկ, սակայն ներկայումս կենտրոնացած է հիմնականում Աֆրիկայի 3 երկրների վրա եւ շաբաթական բառացիորեն 100 հազարավոր մարդիկ են ընդգրկվում աշակերտության այս ծրագրում։ Ու մենք մարդկանց պարզապես ձուկ չենք տալիս, այլ սովորեցնում ենք ձուկ որսալ։ Մենք նրանց սովորեցնում ենք ինչպես հետևեն իրենց հունձքին, ինչպես վարվեն մաքրված ջրի հետ։ Դա մի ծրագիր է, որը հասնում է շատ մարդկանց։ Այս մասին ավելի շատ տեղեկություններ կան, քան ես կարող եմ ձեզ տալ։ Այնպես որ այցելեք մեր կայք եւ գտեք մեր դեմո ծառայությունը։ Շնորհակալություն, որ դիտում եք ավետարանի ճշմարտությունը Էնդրու Ոմկի հետ։ Համոզված ենք, որ դուք օրհնված եք ձեր լսած ուսմունքով։ Դուք կարող եք այցելել մեր awmi.net կայքը օրը 24 ժամ եւ շաբաթը 7 օր։ Դուք կգտնեք ոչ միայն այսօրվա հեռարձակման նյութերը, այլև անվճար նյութեր դիտելու, լսելու եւ ներբեռնելու համար։ Դուք կարող եք դիտել ավելի քան 16 տարվա ավետարանի ճշմարտությունը հաղորդման թողարկումները, լսել ավելի քան 14 տարվա ռադիոհաղորդումները եւ անվճար ներբեռնել Էնդրյուի գրեթե բոլոր ուսմունքները, թե ձեր, թե ուրիշների համար։ Եթե ուզում եք էլ ավելի խորապես հասկանալ Աստծո խոսքը, ինչու չմտածել Էնդրյուի Խարիս աստվածաշնչյան դպրոց ընդունվելու մասին։ Բացի մեր հիմնական տարածքից Կոլորադոյում, մենք ունենք այլ դպրոցներ աշխարհի տարբեր մասերում։ Եթե դուք չեք կարող հաճախել այն ձեր բնակավայրում, մենք նաև ունենք առցանց Խարիս աստվածաշնչյան դպրոց, որի միջոցով դուք կարող եք սովորել ամենուր ձեր նախընտրած ժամերին։ Ավելի շատ ինֆորմացիա ստանալու համար այցելեք 3w.awmi.net կայքը։ Ուզում եմ շնորհակալություն հայտնել ավետարանի ճշմարտությունը դիտելու համար, ուզում եմ տեղեկացնել, որ մենք ունենք բազմաթիվ նյութեր, որոնք կարող են օրհնել ձեզ եւ ծառայել ձեզ։ Դուք կարող եք գտնել դրանք մեր awmi.net կայքում եւ որ երկրում էլ լինեք, մենք ունենք գրասենյակներ ողջ աշխարհով մեկ։ Մենք ունենք 14 օտարերկրյա գրասենյակ, բայց դուք կարող եք ստանալ նյութեր օրը 24 ժամ եւ շաբաթը 7 օր մեր կայքից։ Դրանում դուք կգտնեք մեր գրասենյակների հասցեները եւ այլ տեղեկություն, որը կարող է իրական օրհնություն լինել ձեզ համար։ Հիշեք awmi.net բազմաթիվ նյութեր օրը 24 ժամ եւ շաբաթը 7 օր, այնպես որ օգտվեք դրանցից, մեր կայքն օրհնություն կլինի ձեզ համար։ Էնդրու Ոմկի ծառայությունն ունի գրասենյակներ ողջ աշխարհում, որտեղ էլ դիտեք ավետարանի ճշմարտությունը հաղորդումը, դուք կարող եք կապ հաստատել մեր ծառայության հետ։ Մոտակա գրասենյակը գտնելու համար այցելեք 3w.awmi.net կայքը եւ սեղմեք կապ մեզ հետ բաժինը։ Անպայման միացեք մեզ ամեն օր նույն ալիքով դիտելու համար ավետարանի ճշմարտությունը հաղորդումը Էնդրու Ոմկի հետ։